Նախ հենց հիմա կոչ եմ անում թե Արցախի ղեկավարությանը, թե բնակիչներին, թե ակտիվիստներին, որոնք իրոք այդ մի քանի հոգին կան, որ սրտանց ուզում են, որ ասենք ամեն ինչը ճիշտ դասավորվի։ Հələ թող կան հասնեն Լաչինի միջանցք, կանգնեն այդ փագողների դիմաց ու ասեն, հələ մի ռոպե, ժողովուրդ ջան, մենք հայ ենք, տեսնում ենք այդ ճագերտավոր բնապահպաները, ոչ զինված են, ոչ փայտկած երկերը, ոչ քարքա։ Հələ թողեք թող ներս կան, տեսնենք ինչ են ուզում իրանք։ Եկել են, բարով են եկել, կարող է Ֆրանսիան է կա, կարող է բոլոր ազգերը, կարող են կան, դեն տեսնեն ինչ է կատարվում բնապահպանական իրավիճակները։ Եվ այդ ժամանակ ով ինչ պետք է պատասխանի, ես ուզում եմ հասկանամ։ Այդ հարցին, որ թողեք այդ մարդիկ ներս կան, տեսնենք ինչ են ուզում այդ 20, 30, 50 հոգին, թող կան, բարով են եկել, ազար բարի են եկել, զինված չեն, չեն եկել մեզ այդ պատերազմելու, ինչ են ուզում իրանք։ Այդ դեպքում ինչ պետք է պատասխանի խաղապահ, որ մենք չենք թողնում, բայց դե եկեք ասեք, որ դուք չեք թողնում, դուք եք արհեստական փակել այս ճանապարհը։ Էլ եմ ասում, սա քարակոպ խաղ է։ Եթե այսօր Արցախը ուզենա, 5 րոպեում այդ ճանապարհը կբացվի։ Ինչ են ամեն անգամ ասում Նիկոլն է մեղավոր կամ առասարակ, ինչի Հայաստանը չի անում այդ, ինչ պետք է անի Հայաստանը, պետք է գնանք այնտեղ, հասնենք, կրվենք Լաչինի միջանցքում, ինչ պետք է անենք, որ իրանց ուզածն է, դա է։ Իրանց ուզածը դա է, որ մենք գնանք այդ արջագատում, դեղ ունենա, որ մենք գնացել ենք, հարձակվել ենք առանց զինված մարդկանց վրա։ Հələ որ այսօր խաղաղապաները հետ քաշվեն, տեսնեմ այդ մարդիկ ներս մտնելու են, կամ եթե մտնելու են, ինչ են անել։ Հայաստանը այս պահին ինչ կարող է անել, որպեսզի Ադրբեջանի կրտումները կարողանա զսպել։ Տեսեք, այս ամեն ինչ արհեստական է։ Հայաստանը հիմա ինչ որ անում է, մեր կառավարությունը շատ գրագետ քաղաքականություն է վարում, չի գնում ոչ մի տեսակի սադրանքների, իսկ սրանք գազազում են այս փաստից, որ չենք տալիս մենք իրանց այդ հնարավորությունը։ Կաճեն երիտասարդ ժամանակով տղաները գնացել ուսով կբել են, ուզում են կռիվ սարկեն, բայց այն մեկը հանդուրժող է, հասկանում է ինչի է տանում այս ամենը։ Մեր կառավարությունը շատ ճիշտ քաղաքականություն է տանում այս բարակը։ Տեսեք, մենք այսօր պաշտպանվող կողմ ենք, եւ 4 կողմից մեր վրա անընդհատ հարձակում են, ադամ են գցում։ Այս դեպքում մենք չգիտենք հաջորդ քայլը, հիմի այս պահի դրությամբ ինչ որ տեղի ունեցել է գրագետ իշխանությունների կողմից։ Հիմա թե վաղը ինչ նոր բան են ստեղծելու, պետք է ապրենք վաղը, հասկանանք ինչ է, այդ նոր կարգավիճակին ընդելանալով նորից պաշտպանվենք։ Բայց այն ինչ որ արվում է հիմա, արվում է մաքսիմում ու գրագետ։ Ես չեմ կարծում բան, որ այսօր կառավարությունը սխալ է անում, որի պատճառով այսպիսի բաներ է տեղի ունեցել։ Բերձորի միջանցքը, Լաչինի միջանցքը ուղիղ համեմատականով կարող ենք համեմատել Զանգեզուրի իրանց ասած ճագերտավոր միջանցքի հետ, որ իրանք են ուզում, այսինքն դուք տալիս եք, մենք թողնում ենք այդ միջանցքը Լաչինի, որ գնաք կակ, չեք տալիս մեր Զանգեզուրի միջանցքը, ուրեմն մենք էլ ձեր դեմ ենք փակում, դուք Արցախի հետ չեք ունենալ ճանապարհ։ Բայց կներեք հարգելիներս, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կատեգորիկ դեմ եմ որևիցե միջանցք ունենալու մասին խոս լինել չի կարող։ Եթե միջանցք, եթե ճանապարհ, ավելի ճիշտ, ուրեմն միայն մեր վերահսկողության տակ։ Մշտապես հայտարարում է Թուրքիան, մասնավորապես նախագահ Էրդողանը, որ միազգ երկու պետություն։ Սա ուղղակի արտահայտություն չէ, շատերը լսում են ուղղակի արտահայտություն, փառակապակտություն, բայց այս այդպես չի։ Այսօրվա դրությամբ Ադրբեջանը նույնիսկ չի հասկանում, որ վաղը մյուսօր Ադրբեջանը չի լինելու։ Իրանք ամբողջությամբ պատկանելու են Թուրքիային, իրանց նպատակը դա է Թուրքիա, այսպես սիրելով, շոհելով այդ երկիրը բնաճնջում են։ Ասել են, չէ՞, դու 103 տարվա պատմություն ունես Ադրբեջան, ու ասենք մենք ենք եղել քո մեջքին, մենք ենք եղել քո պաշտպանը, միջև այս վերջի 44-օրյա պատերազմը առանց մեզ բնականաբար Ադրբեջանը չէր կարող ոչ մի տեսակի ինչ-որ արդյունքներ ունենալ, դա գնահատի։ Դրա համար այսօր այդ խոսքեն ես ավելի շատ համարում եմ քաղաքական տակտիկա, որից պետք չէ դան շատ հուզվել, ոչ էլ տվայտվել, ժամանակը կգա, կտեսնենք։ Ամեն դեպքում ես մի բան եմ հասկանում, որ Հայաստանի Հանրապետության տարածքները սուվերեն տարածքները, սա ամբողջ աշխարհն է ճանաչել դա, եւ հենց այնպես որևիցե մեկը չի կարող։ Հիմի որ եկել լցվել են, ասենք մի քանի կիլոմետր առաջ են եկել, դա ժամանակի հարց է ընդամենը։ Ոչ մեկ չի տվել,
ոչ մեկ չի ծախել, ինչպես ասում են շատերը։ Ես ուզում եմ, որ որևից է մեկ են, որ ասում են Նիկոլը տվեց, Նիկոլը ծախեց, Նիկոլը հանձնեց, միատ եկեք, փաստաթղթով նստեք եւ այդ ամենը փաստերով ներգրավեք, եթե ծախել է, ինչ կանով է ծախել, ում է ծախել, ոնց է տվել, ուղղակի ասելով չի։ Ես է կարամ ասեմ Անգլիայի թագուին ինձ պարտքեր վահանալուց առաջ, բայց ասելով չի։ Ասում են ընդդիմություն, բայց ես Հայաստանի Հանրապետությունում չեմ տեսնում ընդդիմություն։ Իրոք չեմ տեսնում ընդդիմություն, որովհետև ընդդիմությունը իրականում պետք է լինի կառուցողական։ Իշխանությունների հետ պետք է աշխատի կառուցողական ձևով, իսկ մենք այսօր ինչ ենք տեսել մեր ընդդիմությունից, չագերտավոր, միայն քննադատություններ, միայն իրանց պետք է ատոր, այսինքն շատ շատերը չգիտեն, թե այսօր ընդդիմությունն ինչ է ուզում։ Ընդդիմությունն այսօր ուզում է ուղղակի ինքն իրան փրկել այս ցաներ իրավիճակից, իրանք հայտնվել են ցաներ իրավիճակում։ Տեսեք, այսօր այսպես հաստափորդ քրական գործեր կա հարուցված տարբեր տարբեր մարդկանց վրա, հազարավոր, նույնիսկ ասում են ինչի միջև այսօր որևիցե մարդ չի տատվել, դա այդքան էլ այդպես չի, այսօր մեզ չպիտի կան զեկուցեն, դե ում ինչ քրական գործ են հարուցել։ Մենք շատ դեպքերում գիտենք այն ժողովուրդն, ովքեր որ չգիտեն, ուզում են, որ հասկանան, սա ժամանակի հարց է, ուղղակի չեն պատկերացնում ինչքան հսկայածավալ աշխատանք է արվում պետության կողմից։ Ես կարծում եմ, որ այս ամեն ինչը ուղղակի պիտի սպասենք, զինվենք ամուր նյարդերով, մեզ այսօր ավելի քան պետք է հանգիստ դիրքորոշում։ Եթե մենք եղանք հանգիստ ու ազգը եղավ համախմբված, ուրեմն երբեք մեր Հայաստանին որևիցե վտանգ չի սպառնի։ Մենք անցնելու ենք դժվար տուրբուլենտներով, բայց սա ժամանակի հարց է։